Նաիրա, ողջույն։ Ողջույն, Սաթենի։ Մենք 36 ու 6 հարց ենք պատրաստել հատուկ ձեզ համար։ Պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Սկսեցինք։ Ինչպես եք սիրում անցկացնել հանգստյան օրերը։ Օ, բնության գրկում։ Այս առավոտ ցարքի մեջ։ Այս առավոտ ինչ մտքերով եք արթնացել։ Ես ամեն առավոտ արթնանում եմ շնորհակալությամբ, երախտագիտությամբ այլ բարձրալը։ Հոգեբանի մասնագիտությունը օգնում է կյանքում։ Միանշանակ։ Բոլորիդ խորհուրդ կտամ։ Լինում են դեպքեր, երբ մարդիկ իմանալով ձեր մասնագիտության մասին, խնդրում են, որ նկարագրեք իրենց։ Ա, իհարկե, դա իմ ամենօրյա գործն է։ Սիրում եք հոգեբանական թեստեր։ Շատ։ Լինում են դեպքեր, երբ այցելուները նյարդայնացնում են ձեզ սեանսի ժամանակ։ Իհարկե։ Որքան էլ, որ ես տոլերանտ եմ։ Ընտանեկան հոգեբանը ինչ կարևոր հատկանիշներ պետք է ունենա։ Մարդասիրություն, մեծ ծով համբերություն և կարծում եմ բազմակողմանի մեծ ինտուիցիա և ինտելեկտ։ Երբ գերհոգնածություն եք ունենում, ինչպես եք վերականգնում ուժերը։ Ուժերը թորնիկներից հետ, միակ ռելաքսը իրենք են, մեդիտացիայից ուժեր։ Դուք առաջին մասնագիտությամբ երաժիշտ եք, ինչու որոշեցիք հոգեբանություն ուսումնասիրել։ Ծնողները սովետական տարիների դասերակության ծնողներ էին, ռեժիմը չափազանց խիստ էր, ու ես արվեստի մարդ էի ու ազատություն սիրող, ու երբ ինձ պատեղ չէին հասկանում, ես հորս, ով բժիշկ էր, ասում է, ես մարդու բժիշկ եմ դառնալու, ինքը ասում էր, իսկ ես ինչի բժիշկ եմ, ասում է, չէ, դու ոսկորի բժիշկ, իսկ ես մարդու բժիշկ, այսինքն հոգեբան, այդպես որոշեցի, որ դառնամ։ Ահա, շատ եմ սիրում ես խանութը, եթե կարելի է մտնենք ծաղիկների խանութ, շարունակել։ Օրվա ընթացքում լսում եք դասական երաժշտություն։ Դասական երաժշտությունը ինձ երբեք չի լքում։ Ինքը իմ ներսում է ու իհարկե նաև տանը, աշխատավայրում ոչ։ Ինչպես եք վերաբերվում Զիգմունդ Ֆրեյդին։ Օ՜, սկզբից սիրահարված է իրեն, հետո արդեն շատ նորմալ, հետո հասկացա, որ բացի իրենից էլի կան մարդու սկիզբը հայտնագործած հոգեբաններ և հասկացա, որ պետք է չափավոր մոտենամ։ Ես կխնդրեմ ծաղիկների մոտ անցնենք, հա, եթե կարելի է։ Միանշանակ։ Կան ժամանակակից հոգեբաններ, որոնց սիրում եք լսել կամ կարդալ նրանց գրքերը։ Այո, կան և ես ունեմ այդպիսի մի նուրբ մոտեցում իրերին երևույթներին, ես շատ քիչ եմ դասակարգում մարդկանց իրենց կատարելությամբ, հա, ես գտնում եմ, որ ամեն մարդ իր տեսակի մեջ կատարյալ է և ես կարդում եմ համարյա, թե 5-7 հեղինակ մի անգամից։ Ինչու շատ մարդիկ ցածր ինքնագնահատական ունեն։ Գիտեք, ազգային մենթալիտետը շատ կարևոր է և ես գտնում եմ, որ ես հիմա էլ այդ գործընթացի մեջ եմ, սկսել եմ հայ աղջիկներին ինքնագնահատականի դասեր տալ, սա մեր ազգային մենթալիտետից է գալիս, որը սովետական այսպես արժեհամակարգի փոփոխությունն է, որ դեռևս չի հաստատվել այնքան, բայց մեր նոր սերունդը իսկապես հրաշալի է և ունեն բարձր ինքնագնահատական, կարելի է, չէ՞, այնք, հա՞։ Իհարկե։ Մեր խնդիրների մեծ մասը մանկությունից են։ Միանշանակ։ Հրաշքեն։ Կարողանում եք ապրել ներկայով։ Այո, այո, կարողանում եմ։ Քանի որ ասացիք, որ շատ եք սիրում ծաղիկներ, մենք սիրով սա նվիրում ենք ձեզ։ Շնորհակալ եմ, ընտրել եք գույներս անգամ։ Փորձել ենք ձեզ զգալ։ Իսկապես շնորհակալ եմ շատ, շատ ապրեք։ Շարունակեցինք, ինչ սիրելի ուտեստներ ունեք։
մահաճ եմ ուտեստների մեջ, բայց սիրում եմ պարս և համային գամաներով ուտեստներ։ Իսկ պատրաստել սիրում եք? Չեմ սիրում, սիրում եմ միայն սիրելի մարդկանց համար, ինքս ինձ համար ոչ։ Ամենից հաճախ, ինչով եք զբաղվում ազատ ժամանակ։ Նվագում եմ, կարդում եմ ու նվագում։ Ինչու է մեր հասարակության, իհարկե։ Այո։ Կասեք, ինչու է մեր հասարակության մի մասը կարծում, որ հոգեբանի մոտ գնալը թուլության նշան է։ Մշակույթը դեռևս ձևավորված չի։ Ես հիշում եմ, երբ որ ես սկսեցի աշխատել, հենց կոնկրետ որպես ընտանեկան հոգեբան, հատուկ ենք մարդիկ էին գալիս ուժեղները և նրանք, ովքեր Եվրոպայի հետ կապ ունեն, ամերիկյան մենթալիտետի և մեծ երկրների, հա, ուժեղ հոգեբանության, հետո արդեն շատացան և հերթագրումով է այցելությունները։ Կարողանում եք ազատ արտահայտել ձեր էմոցիաները։ Կյանքում, թե այցելուի հետ, թե Եվ կյանքում, եվ այցելուի հետ։ Գիտեք, ինձ ճանաչող մարդիկ գիտեն, որ ես հուզական մարդ եմ, բայց քանի որ ես մասնագիտության բերումով անընդհատ աշխատում եմ ինքս իմ վրա և մարդկանց վրա, հուզականությունը չի երևում, ես կարող եմ լինել շատ չափավոր, շատ խիստ, շատ հավաքված և խիստ հակառակը, երբ որ մենակ եմ։ Տան ամենասիրելի անկյունը ձեզ համար։ Դաշնամուրը։ Իսկ Երևանում ունեք նախընտրելի վայրեր։ Դուք արդեն կռահել եք իմ նախընտրելի վայրերից մեկը։ Մյուսը մոնումենտն է, երբ որ ես կանգնում եմ ու ինձ մի կաթիլ Աստվածուհի եմ զգում, այսպես օթերից նայում եմ Երևանից։ Եվ երրորդը իմ տունը, որտեղ դրախտ է կանաչի մեջ, բնակավայր։ Դուք ավելի ռեալիստ, թե երազգոտ մարդ եք։ Գիտեք, ես մտածել եմ այդ մասին, բայց զարմանալի միքս եմ ես։ Վերջերս առավել ռեալիստ, քան մտածկոտ։ Սկզբից առավել երազգոտ, քան ռեալիստ։ Այդպես։ Ինչ անել ընտանեկան անդորը պահպանելու համար։ Օ, հրաշալի հարց։ Փող զիջում, փող երկխոսություն, հա, արդեն իսկ երկխոսություն և փող համագործակցություն, լինել ընկեր մինանց։ Ձեր կյանքի ամենահիշվող օրերից մեկը։ Թորնիկներից ծնունդը, իրենց ես պաշտում եմ։ Ով է ձեր լավագույն ընկերը։ Կարելի է քայլել այսպես, հա։ Իհարկե, սիրով։ Հիմա իմ ամուսինը, մի ժամանակ ես էի, հետո ես ճիշտ էի ինտուիցիայով ընտրել իրեն ու կյանքում երբեք որևէ պահ չեմ փոշմանել ու ինքն է ինձ ամենաուժեղ և ամենահզոր պատվարը։ Ինչով է ինքը քեզ սիրելն ու էգոիզմը տարբերվում իրարից։ Օ, շատ սիրուն հարց է։ Տեսեք, երբ որ ինքդ քեզ սիրում ես, դու հարցը այնպես ես ձևակերպում կյանքի հետ կապված հարցը, որ հարցը միայն քեզ ուղված չլինի և չվնասի հասարակությանը, իսկ երբ որ դու էգոիստ ես, դու հիմնականում հոգուդ քեզ ես կայացնում ընտրությունը, կյանքը ընտրությունն է, իսկ մենք ամեն վարկյան ենք ընտրում։ Ձեր ամենասիրելի ֆիլմը։ Ռոմեական արձակուրդներ։ Իսկ ամենասիրելի գրողը։ Բալզակ։ Եվ Մաթևոսյան, եթե կարել է։ Որն է ձեր ամենամեծ ձեռքբերումը։ Իմ ընտանիքը։ Իմ երեխաները կայացած մարդիկ են և փառք Աստծո իրենցով են հիմա ճանաչում ինձ։ Որքան ժամանակ եք անցկացնում համացանցում։ Գիտեք, եթե ներքին պարտաճանաչությունս չլինի, ես համացանցի մասին կմոռանամ և կհիշեմ առավոտ երեկո։
բայց քանի որ անընդհատ են նամակները ամեն վարկյան, իսկ ես սիրում եմ ընթարաչել մարդկանց եւ միգուցե մարդու տեղ այնքան իսկապես վատ է, որ ինքը չի կարողանում կողմնորոշվել, ես ստիպված մտնում եմ պատասխանում նամակին դուրս գալիս։ Երբ անդրամադիր եք լինում, ինչպես եք բարձրացնում ձեր դրամադրությունը։ Ես տարբեր տեսակներ եմ փորձել դրա համար, բայց բնությունից լավ բալասան չկա աշխարհիս երեսին։ Իսկ եղանակային փոփոխությունները ազդում են ձեր դրամադրության վրա։ Վերջերս առողջությանս վրա, այո, բայց դրամադրությունս վատ եղանակից լավ բան չկա, այդտեղ։ Սիրում եմ անձրևը։ Հեշտ եք լեզու գտնում մարդկանց հետ։ Թող մարդիկ ասեն։ Ես գտնում եմ, որ այո։ Ինչ կասեիք այն մարդկանց, որոնք հիմա կյանքի դժվար փուլերով են անցնում։ Ամեն երեկո պարտադիր ունի լուսաբաց եւ ճանապարհը գնացողն է հաղթահարում։ Իսկ ինչ կմաղթեք մեզ այս պահին դիտողներին։ Մաղթեմ, այո։ Օ՜։ Երբեք որևէ պարագայում մի ընկճվեք։ Երբ որ թույլ ես քեզ ոտնատակ են տալիս, միշտ եղեք ուժեղ։ Drive-ով, այդ բառը չի թարգմանվում, եւ դուխով։ Եթե իհարկե կընդունեք օտարամուտ բառերը, իրենք մտել են մեր լեքսիկոնի մեջ։ Նաիրա, դուք հաջողությամբ պատասխանեցիք մեր 36 հարցին։ Ու, արդեն։ Այո, իսկ հիմա անդրադառնում ենք 6 բլից հարցին։ Սկսեցինք, ընտրեմ։ Յոգա, թե վազք։ Յոգա։ Ինտրովերտ, թե էքստրովերտ։ Էքստրովերտ։ Անել այն, ինչ ուզում ես այդ պահին, թե պլանավորել։ Պլանավորել։ Կանաչ, թե սև թեյ։ Միանշանակ կանաչ։ Բաժակը կիսով չափ լիքն է, թե կիսով չափ դատակ։ Միանշանակ կիսով չափ լիքն է։ Եվ մեր վերջին հարցը՝ ծովապ, թե լեռներ։ Լեռներ։ Ով լեռներ է գնացել, ծովի քաղցրությունը մի քիչ կմեղմի, որովհետև լեռները աստծուն մոտիկ են։ Անչափ շնորհակալ ենք մեր օրը վառ գույներով լցնելու համար։ Շնորհակալ եմ, անչափ շնորհակալ ենք ձեզ։ Դե ինչ, կհանդիպենք։ Անչափ սիրում եմ ձեզ։ Մենք նույնպես, հաջողություն։ Հաջողություն։